1939 թվականին Բեյրութում ծնվեց հայազգի հանճարը։ Կոմպոզիտոր, ում ստեղծած յուրաքանչյուր ելևէջ մտնում է մարդու հոգու խորքը, ցնցում, հեղափոխում, հեղաշրջում ամբողջապես եւ թողնում մի անջնջելի հետք։ Անբացատրելի խորություն ունի այս մարդու յուրաքանչյուր ստեղծագործություն եւ նրա ազդեցությունը իսկապես բեկումնային է։ Հետաքրքիր է, որ այն տարիներին իսկապես շատ համեստ Տիգրանը տարիների հաջողության հետ մնաց նույն համեստ Տիգրանը։ Մենք այսօր խոսելու ենք մեծ գործչի մասին, եւ ես ունեմ պատիվ ու հպարտություն եւս մեկ անգամ իմ կյանքում նրա հետ հարաբերվելու, առնչվելու, այն էլ այս հաղորդման մեջ որևէ մասնակցություն ունենալու։ Մենք խոսելու ենք այսօր գլուխ գործոցների հեղինակի, ոչ միայն հայ, այլև համաշխարհային լսարանում անընդմեջ ու պարբերաբար բարձրաձայն հնչող ստեղծագործություններով հանդես եկող մաեստրոյի, բացառիկ հայի ազգասեր մարդու եւ պարզապես տաղանդավորագույն մաեստրո Տիգրան Մանսուրյանի մասին։ Սիրով ասում եմ բարի երեկո։ Կան մարդիկ, ում բնորոշելու համար պետք է ասել միայն նրա անուն ազգանունը։ Մաեստրո Տիգրան Մանսուրյան, բարի գալուստ մաեստրո այսօր մեր տաղավար։ Դուք այսօր, ինչպես եւ միշտ, միայնակ չեք, այլև ձեր ընկերների, համախոհների, ձեզ հետ բավականին երկար ուղի անցած մարդկանց, թույլ տվեք ներկայացնել նաեւ այդ մարդկանց, որից հետո արդեն սկսենք մեր զրույցը։ Մաեստրո Տիգրան Մանսուրյանի կողքին նստած է Գեղեցկուհի Եղիշե Չարենցի թոռնուհի Գոհար Չարենցը։ Բարի երեկո։ Մայստրո Ռոբերտ Մլքեյանին պետք է ներկայացնել հանգամանալից կերպով Հայաստանի պետական կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Մովսես Խորենացի մեդալակիր Մայստրո Ռոբերտ Մլքեյան։ Երաժշտությունը խոսք է, իսկ խոսքը ինքնին երաժշտություն, ահա այստեղ է նաեւ բանաստեղծ Կարեն Անտաշյանը, բարի երեկո։ Եվ սիրով ներկայացնում եմ իմ ավակ կոլեգային, գործընկերոջը, լրագրող Տիգրան Մանսուրյանի 35 տարվա ընկեր, հեշտ ենք ասում, եւ հարևան Մարկ Գրիգորյանին։ Մայստրո, որքան էլ մարդը մեծանա եւ հասունանա ու հասնի հաջողությունների, այնուամենայնիվ նրա կյանքի կարևորագույն էտապը մնում է մանկությունը։ Կարող եք ասել, ձեր այս տարիներ ինչ եք բերել մանկությունից եւ ինչպիսի դերակատարում է ունեցել մանկությունը ձեր կյանքում։ Ես գիտեմ, որ արվեստագետի ուժը, կարողության սահմանները գծվում են այն իրողությամբ, թե նա ինչքանով է իր հետ բերել մանկությունը։ Ես ճանաչել եմ մեծ արվեստագետների, երջանիկ եմ եղել այդպիսիներին ճանաչելու եւ տեսել են, թե ինչպես են իրենք լիուլի իրենց հետ հասցրել մինչեւ 80 անց իրենց մանկությունը, իրենց անմիջականությունը, զարմանալու կարողությունը։ Այո, ես ինչ եմ բերել Աստվածին, ազատության զգացողությունը ամենակարևորը, ազատ լինելու իմ ընկերների հետ հարաբերության մեջ, ազատ դրսևորվելու, այսինքն եւ ծեծուտելու, եւ ծեծելու, եւ վիճելու, եւ ընկերություն անելու, ազատ հարաբերություններից է գոյացել իմ մանկությունը, եւ բացի այդ շատ սիրում եմ հիշել ծովը, որտեղ ես գրեթե ամեն օր այդտեղ եմ անցկացրել իմ մանկությունը, ծովի մեջ, միջակայական ծով, դա իմ մանկության ամենալուսավոր հուշն է։ Ծովի ազատությունը հետևաբար նաև։ Հետաքրքիր է, որ ծովը իր բացառիկ խաղաղությամբ ունի նաև մեծ չարաճճիություն, ինչպես որ մանկության տարիներին բնորոշ է դա տղաներին։ Մայստրո, փաստորեն դուք եղել եք լավ չարաճճի տղա։ Այո, այո, այդպես է եղել, այո։ Գալենցի հետ եւ հայրս Գալենցը, Հարություն Գալենցի եւ ես երեքո մտնում ենք ջուր լողանալու, Գալենցը միշտ ուզում էր ինձ չարչարել եւ ուրախանում էր իմ չարչարանքից, չգիտեմ ինչու։ Լողանում էինք երեքով եւ իմ գլուխը դնում էր հուբերտալիսին ջերի խորքը, ես պարկանում էի, նայում էի հորս, դες ինչ անում եմ, հայրը ճպտում էր։ Չարաջ, այո, եղել եմ, ինչպես նաեւ իմ այս իմ հայրը եւ իմ ընկերները, որոնք գիտեին նույնքան ինձ հետ խաղալ։ Մայստրո, ձեր ծնողները թեև չեն եղել երաժիշտներ, սակայն եղել են շատ երաժշտասեր։
Այո, մեր ընտանիքի երաժշտական ընտանիք է։ Մեր ընտանիքի մի առաջին զանգը, որից գոյանում է մեր գոյության ամբողջ ժամանակը, ճանապարհը եւ այլն, առաջին զանգը եղել է երաժշտությունը։ Ուհ։ Իսկ կարող եք ասել ձեր մանկության հիմնական երաժշտությունը որն է եղել։ Բացի ծովի երաժշտությունից։ Գիտեք, ես իմ գործերի մեջ երբեմն պատահել է անսպասելի օրեն հայտնվել են ելևէջներ իմ օրորոցայինից, որ մայրս է երգել ինձ համար։ Դա ամենահուզիչ, ամենաբարձր արժեքն է ինձ համար, որ գոյություն ունի երաժշտական աշխարհում, անձնականորեն ապրված իմ մանկության այդ իմ օրորոցայինն է, եւ մայրս երգում էր ինձ ու իր ձայնով իմ օրորոցայինը։ Դա այնտեղից ես բերել եմ ինձ այդ ամենահիմնականը, որով երբեմն անսպասելի իմ գործի հետ մեկը տեսնեմ եկավ։ Ես չգիտեմ ինչ տրամաբանությամբ, ինչու, բայց ինքը մտնում է ներս ու ես այդ ժամանակ զգում եմ, որ եկելա, ցնցվում եմ։ Այդպես է, այդ օրորը, բարերն էլ գիտեմ։ Դա իմ համար երգվեց հիմնականում։ Ես դրանից հետո ունեցա եղբայր, քույր եւ ելի քույր, Արաքս Մանսուրյան, Սոնա Մանսուրյան մեր, բայց երգվեց այդ երգը հատկապես երբ ես առաջնեկն եմ եղել եւ մայրս դեռ երգում էր այն ժամանակ մեզ համար, մյուսերնդի համար կամաց-կամաց նվազեց իր երգերը, այնպես որ դա իմ երգն է։ Մայստրո, Կոմիտասի կյանքում բեկումնային էր հոգևոր ճեմարանում կրթություն ստանալը եւ բավականին խորը կերպով մենք դասկում ենք նաեւ իր երաժշտական աշխարհում։ Դուք 2 տարի, եթե չեմ սխալվում, ուսանել եք ֆրանսիական կաթոլիկ դպրոցում։ Արդյոք այն ունեցել է որոշակի ազդեցություն հետագա ձեր երաժշտական ճաշակի ձևավորման վրա։ Ոչ միայն երաժշտական, այլ անձի ձևավորման տեսանկյունից չափազանց կարևոր դեր է ունեցել, որտեվ այն մտնոլորտը, որի մեջ ես առաջին գիտակցական կյանքս ապրեցի, գրաճանաչ եղա, արտասանություն, դա մի արտարոց գեղեցկություն էր, իր նկարներով մեծադիր, այգին կար, հրաշալի արձաններ, որ ամբողջությամբ աստվածաշնչյան թեմաներով էին բնական է, եւ առասարակ դա շատ բարձր հոգեոր մտնոլորտ էր։ Մեր ուսուցիչները մայրապետներ էին, հակնված այդ գլխարկը եւ այդ հագուստը, եւ ամբողջ միջավայրն էր այդպիսին։ Դա մի արտակարգ իհարկե գեղեցիկ դպրոց էր, որտեղ որևէ բանով չէր ջնջվելու այդտեղի իմ 2 տարին, երբևէ չէր ջնջվելու, եւ դա ես համարում եմ, որ ինձ հետ է գալիս ոչ միայն եկեղեցուն հետ կապելիս, այլ առասարակ մարդ արժևորելու, մարդկային հարաբերության ամենամանր արտահայտությունների մեջ նա կա։ Այդ լասիրագությունը, ասեմ, թե այդ փորձը, կենսափորձը, որ ես այնտեղ յուրացրեցի։ Մայստրո, միջերկրական ծովի խաղաղությունից այս կողմ արթիկը շատ էր տարբեր այն իրականությունից, որտեղ դուք ապրել եք հիմնականում։ Հետաքրքիր է, ամենից առաջին տպավորված այդ պատկերը ո՞րն էր, որը ձեզ համար արթիկի հետ է ասոցիացվում։ Նաև տարբերությունը անշուշտ։ Ահ։ Ուրեմն մենք կանգնած ենք 5-ով, մայրս, իր գրկին Արաքս քույրս 1 տարեկան եւ եւս 3-ս մորս կողքին, հայրս Բեռնատար ավտոյից մեր իրերն է տեղափոխում տուն, մեր արչեվ կանգնած են կանայք եւ ավելի մեծ թվով երեխաներ, մոկոտն, մաշված հագուստներով, լատ, շատ տխուր պատկեր էր դա։ Եվ մենք իրար ենք նայում, մենք 5-ս, 4-ս, որտեղ Արաքսը գրկին էր մորս, եւ մեր դիմաց կանգնած, որոնք սփյուռքից եկած մարդ են տեսել, պատերազմից հետո էր դա, 47 թիվն էր, իրենք այն կողմ, մի 10 քայլ այն կողմ կանգնած նայում են մեզ, մենք իրենց ենք նայում։ Սա էր առաջին պատկերը, որ գոյություն ունի հողին
Հայրենի հողին իջնելուց, այո։ Վերադառնանք Երևանյան իրականություն, Մարկ Վլադիմիրովիչ, հարցը ձեզ եմ ուղում։ 35 տարվա հարևան։ Չէ, հարևան ավելի շատ, ավելի երկար։ Ավելի երկար, այսինքն 35 տարվա անկեներ։ Կարող եք պատմել ձեր առաջին հանդիպումն ինչպես է տեղի ունեցել մայստրոյի հետ։ Դա իմ աղբոր շնորհիվ էր, որովհետև ժամանակ եղբայրս հետ Տիգրանը մեծ ավելի շատ էր շփվում եւ ընկերություններ անում եւ եղբայրս երաշտագետ է եւ Տիգրանի նախկին ուսանողը։ Այդպես սկսեցինք եղբորս միջոցով եւ հետո մեզ միացրեց ռուս պոետ Դանիիլ Խարմսը։ Մենք սկսեցինք տարվել Դանիիլ Խարմսի ստեղծագործություններով, հետաքրքիր էր իր աբսուրդի աշխարը եւ այսպես մենք սկսեցինք շփվել։ Այսինքն աբսուրդի աշխարը ձեր միջավայրում պակասություն էր անում եւ դուք որոշեցիք համալրել նաեւ Դանիիլի ստեղծագործություններով։ Գիտեք ինչպես էր, աբսուրդի երկիրն էր աբսուրդի երկիր եւ այդ երկրի էությունը արտահայտելու համար անհրաժեշտ էին աբսուրդի ստեղծագործություններ, աբսուրդի աշխարհի ստեղծագործություններ։ Նաև գիտեք Դանիիլ Խարմսի եւ իր շրջապատող պոետների ստեղծագործությունները ազդեցություն ունեցան Շոստակովիչի ստեղծագործության վրա եւ իհարկե այդ երաժշտական կապը այդ պոեզիայի հետ 30-ական թվականների կար եւ ինձ համար Տիգրանը նաեւ երբ որ մենք սկսեցինք շփվել, այ մենք միասին ինչ որ ձևով զբաղվում էինք այդ Խարմսով, Տիգրանը ինձ նամակ տվեց իր ընկերոջը, որ Լոնդոնում էր ապրում, Դրուսկինին։ Դրուսկինը եւ իր եղբայրը աստվածաբան էր, երաժշտագետ Դրուսկինը, որ Ստրավինսկու նախընտրելի եւ սիրելի երաժշտագետներ, Ստրավինսկի ագետը, նա իր եղբոր հետ շատ մտերիմ են եղել Խարմսի հետ եւ իրենց տան ահագին ձեռագրեր կային Խարմսից եւ նրանք ինձ ուղարկում էին մեխանագիր օրինակներ մինչեւ տպագրվելը Խարմսի։ Եվ երբ որ դու ինձ այդ նամակը տվեցիր, ես գնացի Լենինգրադ ու խոսեցի այդ իրանց քրոջ հետ, որի մոտ էր այդ արխիվը եւ բավականին բաներ տեսա եւ ինչ ասեմ, իմ զարգացման համար դա մեծ նշանակություն ունեցավ, որովհետեւ չին տպագրում, արգելված էին այդ գործերը։ Ես ձեզ լսում եմ եւ հասկանում եմ, որ ճիշտ է, ցավալի կերպով իմ սերունդը զերծ է մնացել այն հարստությունից, որ դուք ունեք, բայց ես հիմա ունեմ հնարավորություն ոչ միայն լսելու, այլև անգամ շոշափելու այս ամենը։ Կարելի ասել կամուրջ անցյալի եւ ապագայի միջև, ահա մայստրոն։ Մենք կշարունակենք կարճատև դադարից հետո։ Մարդկային գործոնի տաղավարում այսօր իրական արվեստով լի մի միջավայր է եւ նստած են բարձրարժեք արվեստագետներ։ Մայստրո Մանսուրյանի գլխավորությամբ այսօր խոսում ենք նրա մասին։ Մայստրո, ձեր խոսքերից է, ես պաշտամունք ունեմ հայոց լեզվի հանդեպ։ Իբրև երաժիշտ, ես հայոց լեզվի զավակն եմ։ Հետաքրքիր է, որ հարցը ձեզ եմ ուղում, Գոհար, մայստրոն միշտ առանձնահատուկ ուշադրություն է դարձրել խոսքին եւ մասնավորապես Չարենց է սիրել եւ սիրում եւ ունի հետաքրքիր ստեղծագործությունների մի շարք։ Ինչպես է գնահատում դուք մայստրոյի աշխատանքը եւ խոսքի հետ հնչյունի համակցությունը։ Տիգրան Մասուրյանի հետ ծանոթացել եմ մորս Անահիտ Չարենցի միջոցով տարիներ առաջ։ Նա մեր ընտանիքի համար շատ հարազատ ազնվորություն է։ Անկախ Չարենցի հանդեպ եւ նրա պոեզիայի հանդեպ ունեցած նրա մեծ անսահման սիրուց։ Իհարկե նա Չարենցի մեծ գիտակ է եւ խորությամբ է հասկանում Չարենցի պոեզիան եւ անկախ ամենից նա նաեւ զգում է այդ պոեզիան, ոչ միայն խորությամբ հասկանում, այլեւ զգում է իր ողջ էությամբ, ամբողջ հոգով եւ սրտով, ինչպես մենք Չարենցի ընտանիքը։ Նրանք կարծես կապված են հոգեկան կապերով եւ երկու հանճարները հաղորդակցվում են եւ այդ դրա արդյունքում են ստեղծվում նրա հանճարեղ գործերը, ինչպիսին են Արս պոետիկա շարքը, երգչախմբի համար գրված, Չարենցի բանաստեղծությունների հիման վրա։ Եվ իհարկե չեմ կարող չնշել նրա ես իմանուշ Հայաստանի բանաստեղծության խոսքերով գրված երաժշտությունը։ Գուցե հնարավորություն կունենանք հետո լսելու այն։ Անպայման, հենց հիմա մենք կարող ենք վայելել, եթե ունեք ցանկություն։ Ես իմ անուշ Հայաստանի հանեմ ահա։
շնորհակալություն, վայելեցինք այս կոմպոզիցիան։ Տարիներ առաջ, կարծեմ որոշ մարդիկ կհիշեն, ուրեմն սկսեց քննարկվել նոր հիմն ունենալու հարցը Օրհներ Հայաստանի համար։ Եվ մրցույթ հայտարարվեց, եւ շատերը մասնակցեցին, երկահաններ, այդ թվում նաեւ Տիգրան Մանսուրյանը։ Իհարկե վերջում մի քանի հոգի մնացին, Տիգրան Մանսուրյանը նրանց հետ, եւ չգիտեմ ինչ-ինչ պատճառներով այդ հարցը փակվեց եւ մնաց հին Օրհներքը։ Բայց ես որի համար իհարկե շատ ափսոսում եմ եւ ցավում, որովհետեւ Չարենցի հանճարեղ բանաստեղծության եւ Մանսուրյանի իսկապես հանճարեղ երաժշտության միասնությունը այնքան հզոր է հնչում, որ մենք հենց այդպես մեր երկիրը պետք է ներկայացնենք աշխարհին։ Շատ ճիշտ է, եւ պետք է ասել, որ այդ թեման պարբերաբար արծարծվում է եւ փակ թեմա չի, շարունակում են քննարկումները եւ ցավոք սրտի Մասիսի Սպիտակ գագաթը մեզ համար դեռes մնացել է իբրև Փարքի անհաս ճամփա։ Իհարկե այդ շատ լավ ընդունվեց եւ սիրվեց ժողովրդի կողմից եւ հաճախ է օգտագործվում, օրինակ մեր թանգարանում մենք ամեն տարի ունենում ենք Չարենցի անվան դպրոցի առաջին դասարանցիների երթման արարողություն։ Եվ միշտ սկսում ենք այս եսիմանուշով ձեր։ Իսկ Փարիզում այնտեղի հայկական դպրոցի տնորենը Հայկ Սարգսյանը, որին դուք լավ ճանաչում եք, նա ունի նաև երգչախումբ եւ իր գողթան երգչախմբի բոլոր ելույթները նա ավարտում է հենց այս եսիմանուշով։ Շնորհակալություն Տիկին Գոհար, Մայստրո Մոլքեյանը բարբերաբար անդրադառնում է տարբեր կոմպոզիցիաներին Մայստրո Մանսուրյանի, հետաքրքիր մի իրողություն։ Մի բան է, երբ երաժիշտներին եք ներկայացնում, մի բան է, երբ դասական ներկա ժամանակակից երաժշտի եք ներկայացնում։ Չկա մտավախություն, որ Մայստրո Մանսուրյանը դահլիճում նստած կարող է ինչ-որ բան այնպես չընդունել կամ, չգիտեմ։ Այդպես պետք է լինի, որ ինքը նաև ինչ-որ բան չընդունի։ Բայց մեր փոխհարաբերության մեջ բարեբախտաբար ինձ ստացում է այնպես, որ Տիգրան Մանսուրյանն ասում է՝ «Ռոբերտ, այսօր մի հատ հետաքրքիր նորություն մտցրեցիր, որը չգիտեմ» վաղը ինչ տեսքի մեջ կլինի, բայց այսօր իմ դուրս շատ է գալիս այդ նորությունը։ Մյուս անգամ մի հատ ուրիշ նորություն է մտնում։ Մենք պարբերաբար Տիգրան Մանսուրյանի բոլոր ստեղծագործությունները երգում ենք Հայաստանի Պետական Կամերային երգչախմբով, եւ ասեմ ձեզ, չի եղել դեռ որևէ դեպք, որ երևի թե 100 կատարումներ են եղել, որ մեկ կատարումը նմանվի մյուսին, այդպես հնարավոր չի։ Եթե նմանվի, ուրեմն ստեղծագործական process-ը կանգնել է։ Իսկ Տիգրան Մանսյանի երաժշտությունը հարատև այդ process-ի մեջ է։ Հետաքրքիր է, որ որքան էլ շատ հանրահայտ ստեղծագործություններ կան Մայստրոյի կողմից գրված, միևնույնն է, ֆիլմերը առանձնահատուկ տեղ ու դիրք են գրավում բոլորիս կյանքում, ուզենք թե ոչ։ Ես ուզում եմ սիրով նշել, սրանք նաև իմ մանկության, իմ մարդկային ձևավորման կարևոր ֆիլմերն էին։ Նրանգույնը, մենք ենք մեր սարերը, մեր մանկության տանգոն, կտորմը, երկինքը, հանճարեղը, հին օրերի երգը, այս շարքը կարելի է շարունակել անվերջ, սակայն Մայստրոյի թեզ չեմ սխալվում, ձեր կինը Նորան Դեմեր ֆիլմ մարտադրության հետ ձեր համագործակցությունը, ի՞նչն էր պատճառը, թե գուցե սխալ եմ հիշում։ Գիտեք, ես միշտ ասում եմ, որ երաժիշտ կանայք իմ մասին շատ ավելին գիտեն, քան ոչ երաժիշտները։ Եվ ինքը իրոք շատ ավելի լավ գիտեր ինձ, իմ կինը, ոչ միայն իբրև կին, առասարակ երաժիշտ կին, այլ նաև իմ ընկերը, իմ գործի ընկերը, իմ ընտանիքի տիրուհին։ Ուրեմն, եւ նա գիտեր, թե ինչ դժվարությունների միջով եմ անցնում ես ֆիլմեր գրելիս։ Գիտես ինչն է դժվարությունը։ Ինչը։ Ֆիլմը ես շատ արագ եի գրում։ Հեչիպես, ինչպես ասում են։ Բայց որպեսզի ես անցնեմ այդ հոգեբանությանը, ֆիլմեր գրելու այդ ռելսերը գցեմ, դա տարապանք էր։ Ես միշտ կարողանում էի բաժանվել այն գերաշունից, որի հետ աշխատում եմ հիմա, եւ որը ինձ շատ է ապրեցնում իմ կյանքն է։ Ես պետք է անցնեմ ուրիշի կյանքը, իբրև երաժիշտ լինելու մասնակիցներից մեկը միայն։ Մայստրո, բայց ձեր երաժշտությունը արդեն առանձին գործող կերպար էր, որպես հանդիսան։ Այն ժամանակ այդպես չէր։ Այն ժամանակ
ես աշխատում էի, ֆիլմը վերջացնում էի եւ անցնում էի հաջորդին, հաջորդին։ Ես ասեմ ձեզ, որ հայ ֆիլմը եղավ մի տարի, մի քանի տարի եղավ, երբ սովորաբար 4 ֆիլմ է տրվում Հայաստանի հայ կինո ստուդիային, 4 Մոսկվան այդքան ֆինանսավորում էր, 4 ֆիլմի փող էր տալիս։ 3-ը ես էի գրում։ Տարվա մեջ 3-ը ես էի գրում։ Ուրեմն դա Եվ ես ժամանակը չունեի հետևել, թե ինչ եղավ, ուր գնաց, ինչպես է ընկալվել երաշուն եւ այլն, բայց մի օր իրենց ոտով, ինչպես ասում են, այդ ֆիլմերը գնացին ռադիո։ Երաշունը գնաց, հետո տեսա, որ ինձ տվել անցել է արդեն բոլոր սահմանները։ Ես դրա մասնակ չեմ մասնակցել, բացարձակ։ Իմ կինը չէր հավատում, որ դա է իմ անելիքը։ Թեև պետք է խոստովանեմ, երբեմն թուլության պահին ասում էր, մի հատ ես կնուագես, կամ ես կնուագես, արդեն տարիներ անց։ Այսինքն այնուամենայնիվ կար իր համար, այո, բայց այն ժամանակ եթե ես աշխատում էի ու դեռ գործի մեջ էի, չէր ընդունում։ Մայստրո, ո՞րն է եղել վերջին ֆիլմը, որի համար դուք գրել եք երաժշտություն։ Ռուբեն Գևորգյանց մի ֆիլմ արեց, Փարաջանովին նվիրված, եւ Փարաջանով արդեն չկար։ Եվ այդ ֆիլմի մեղեդին ես գրեցի, լա եղել։ Դրանից հետո մի ֆիլմ եմ արել Հոլիվուդում։ Համեստ ասացի Հոլիվուդում։ Եվ դա արի թեղա, որ ես մտեմ Հոլիվուդ ու ճանաչեմ իմ մասնագիտության մարդկանց այնտեղ, որոնց հետ ես այ ֆիլմում եմ աշխատում, եւ հիմա ինչ են այդ գործիքները, ովքեր են այդ, եւ ինչ այդ ինչ եղբայրություն գոյացավ մեր մեջ, այդ ձայնային ինժեներների այդ արտակարգ մի եղբայրություն գոյացավ, շատ սիրեցի իրենց, իրենք ինչ ուշադրություն, ինչ գնահատանք եղավ մեր միջև, ամեն դրվակի հետ կապված այդ երաշան, ես որտեղ անգլերեն չեմ խոսում, ռեժիսորին հարցնում էին, ինչ ասում, ես որ հետևում նստած էի, գիտես, ամբերջ ինձ ուզում էին ճշտել, եւ ես միշտ ունեի ասելիք, դիտողություն, առաջարկություն, ու այնքան գեղեցիկ է, երբ որ տեսնում ես, թե ինչպես են գնահատում եւ տեղն ու տեղը իրականացնում քո պահանջը, որտեղ գիտեն ինչ է քո ուզածը, գնահատում են եւ հետո միջոցը կա, հսկայական միջոցներ կան ձայնի հետ աշխատելու, դա իսկապես տոն էր ինձ համար, ու երբ որ ես ասացի վաղվանից չեմ գալու, որտեղ ես իմ անելիքը արեցի, ոչ, ասես անպայման կգաս, եւ իրենք ինձ սեղան պատրաստեցին, հյուրասիրություն եղավ եւ այսպես մենք իրարից բաժանվեցին։ Շնորհակալություն, մայստրո, դուք խոսեցիք Հոլիվուդի մասին, ձեր ոչ միայն ֆիլմերը, որոնք մենք շատ սիրում ենք եւ ամբողջ հետխորհրդային տարածքում հանրահայտ էին նրանց երաժշտությամբ, շատ կոմպոզիցիաներ հնչում են տարբեր միջազգային բեմերում, մայստրո Մոլքեյանը վստահ եմ եղել է, ունեցել է հնարավորություն դրանք տարբեր կերպով ներկայացնելու, կարող եք ասել, պես է ընկալվում Տիգրան Մանսուրյանի երաժշտությունը օտարազգի ականջով։ Ամենասկզբում դուք ասացիք ակադեմիական երաժշտության մասին, դասական, օգտագործելով այդ բառը, զատել Տիգրան Մանսուրյանին որևէ դասական ազգանունից համաշխարհային չի կարելի։ Իհարկե։ Միանշանակ։ Մեր բախտը բերում է նրանով, որ այսօր մեր մեջ ապրում է Տիգրան Մանսուրյանը, մենք իր կողքին հնարավորություն ենք կարելու։ Պետք է լինենք հպարտ, որ այդ հնարավորությունը ունենք։ Այսինքն ես երբ որ երաժշտություն եմ ղեկավարում Տիգրան Մանսուրյանի դրսում, ես ղեկավարում եմ երաժշտություն, ոնց որ ղեկավարայի Բեթովենին, ոնց որ ղեկավարայի Մոցարտին, ոնց որ ղեկավարայի Շուբերտին, եւ մի վարքյան չեմ հասկացում, որ ես այդ գործը անում եմ նույն ռեյտինգային հարթության վրա, որովհետեւ Տիգրան Մանսուրյանը մեր համար, մեր Շուբերտն է, մեր Բրամսն է, խոսքի վարպետն է, մեր եւ շատ կարեւոր մի բան ասեմ, եւ գիտեք ինչն է հետաքրքիր, այն որ ինքը հրաշալի աշխատում է լատինա տեքստ, հոգեւոր կանոնիկ տեքստի հետ, ռեքվիեմը ես ղեկավարել եմ ինքս սիմֆոնիկ նվագախմբով, ուրիշ այլ ազգի երգչախմբով, այլ ազգի օրկեստրով, այլ ազգի մենակատարներով եմ ղեկավարել, եւ նրանք այդ հայկական երաժշտությունը, որի հիմքում լատինական ավանդական հոգևոր տեքստն է, հանճարեղ կարողացել են զգալ, որովհետև այս մարդը հենց այդ ակադեմիական երաժիշտն է, բարձր արվեստ։ Իսկ ինչ վերաբերում է հայ լեզվին, հայ խոսքին, ես արդեն այստեղ մի ցակ ավելի շատ զգուշ պետք է խոսեմ, որովհետև երբ որ ես պարտիտուրան ձեռքս Տիգրան Մանսուրյանի, հասկանում եմ, որ այս նոտաները, որոնք որ գրված են, ձեռքով են գրված, եւ ամեն մեկը ոսկուպես փայփայում են, որովհետև գիտեմ, որ
դրանք միայն չպետք է սովորես, դրանք պետք է շոշափես, սիրես, որտեղ նրանց տակ բանկա, որ պետք է բացահայտվի։ Այդ նոտան, որ դու տեսնում ես, ոչինչ չի նշանակում։ Նրա տակն է ամեն ինչը։ Միաթե տակից տակը կայելի։ Ինչու՞ համար, որովհետև տեքստերը, որոնք որ աշխատված են մանավանդ հայ պոեզիայի վրա աշխատվածը, դու սարսափում ես, թե ոնց կարելի է այսքան իմանալ բառը, վանքը, նախադասությունը, միտքը, այսքան ոնց կարելի է ճանաչել Չարենցին։ Հետո հասկանում ես, որ մարդը 45 տարի Չարենցին շոյելով, ձերքի տակ գիրկը դնելով ամբողջ կյանքը ապրել է, ամբողջ կյանքը գրել, ջնջել է, եւ ես գիտեմ նաեւ տարապանքը գրելու ընթացքում Տիգրան Մանսյանը շատ անգամ ստեղծագործելուց լինում է դեպքեր, որ մենք իրար հետ ենք լինում այդ պահին նվագում, ինձ ցույց է տալիս, ես հասկանում եմ, որ ինքը իր տարապանքները ցույց է տալի ինձ։ Հետո մի երկու օր հետո եկա իմանում, Ռոբերտ, դես ջնջել եմ նորից, պիտի գաս նորը տարբերակն այնք, ասում եմ, ոնց թե այն հանճարեր բանը ջնջվելա, ռեքվիեմը քանի անգամ է ջնջվել մինչև եկի հասելա հիմիկվավորվան, քանի անգամ տարբերակներ են եղել։ Մարդ, որը որ այդ նոտաները, որ ոսկի են դառնում, դա նրանից է, որ իր վերաբերմունքն է այդպիսին, եւ ինքը արդեն իր կյանքի օրոք այսօր մեր ակադեմիականն է, մեր դասականն է, մեր ամենամեծ մարդն է, մեր երջանկությունն է եւ մեր ազգի պատմությունն է, որովհետեւ անհատներով է ստեղծում պատմությունը։ Ես ուղղակի մինչեւ այս պահը չեմ հավատում, որովհետեւ ձեր նշած բոլոր արժանինքներով ոշտված պատմությունը այս պահին նստած է մեր տաղավարում եւ ես ուզում եմ դերս մեկ անգամ ծաբալեմ։ Մայստրո Տիգրան Մասուրյանի մասին 100,000 անգամ մարդկային գործոն չի բավարարի, որպեսզի մենք խոսենք նրա ամբողջ անցած ուղից, կարճատև դադարից հետո կփորձենք շարունակել։ Մարդկային գործոնն է եթերում, եւ եթե կա մի առավելություն, որ այսօր ունի մեր սերունդը, դա ոչ միայն լսել ու վայելել Տիգրան Մասուրյանին իր երաժշտությամբ, այլև տեսնել նրան, վայելել նրա այսօրվա ներկայությունը եւ նաեւ հասկանալ նրա իմաստնությունը, որը մեծ փորձառություն է շատերիս համար։ Կարեն Անտաշյանը, երիտասարդ բանաստեղծը, ճիշտ էս ական գնահատում է ողջ ուժով այս ներկայությունը։ Կարեն, Մասուրյանի ներկայությունը ձեր կյանքում։ Մեր մտերմությունը արդեն 5 տարվա պատմություն ունի, հենց մայստրոյի նախաձեռնությամբ, եւ ես հրաշալի հիշում եմ այդ առաջին հանդիպումը, երբ որ մենք պարբերաբար պլանավորում էինք հանդիպել, բայց կայացավ հենց իր Ամերիկա մեկնելու նախորդ օրը, այդպես ճամփրուկային դրամատության մեջ աշնանային շատ սիրուն օր էր, եւ այդ իմ սիրահարվածությունը մինչեւ հիմա չի անցել այդ օրվանից Տիգրան Մանսուրյանի հանդեպ, որտեղ ինքը ինձ համար, եթե գոյություն ունի հոգևոր ժառանգականություն կոչվածը, ինքը ինձ համար այն աղբյուրն է, որից ես սերում եմ իբրև բանաստեղ, չնայած ինքը կոմպոզիտոր է եւ երաժշտության ժանրում է, ինքը իմ մեծ վարպետն է, եւ ես բոլոր մանրամասնություններով հիշում եմ մեր բոլոր հանդիպումները, մեր բոլոր զրույցները, թեյ պատրաստելը, ընթրիկները, քայլելը, մեր նամակագրությունը, մեր խոսակցությունները ամենակենցաղային թեմաներից մինչև ինչ որ մշակութաբանական։ Կարեն, իսկ հիշում եք մայստրոյի սնահավատությունը։ Նա շատ դեպքերում վախերը, այո, եւ այդ ստեղծագործական process-ի մեջ նաեւ այդ ինչպես պարոն Մելքյանը նշեց, տարապանքը այսպես թե այնպես անելու այդ երկընտրանքները, տանջանքները, իրար հետ այդ ստեղծագործական ընթացքը կիսելը, ինձ համար դա մի մեծ հարստություն է, երևի իմ կյանքի ամենամեծ ամենաթանկ հիշողությունների պաշարն է, որ ես հավաքել եմ։ Մայստրո, երիտասարդ սերունդ կա, լինի բանաստեղծական, թե լինի կոմպոզիտորական արվեստի ներկայացուցիչ, որ պետք է շարունակի ձեր դրած եւ մեր մեծերի դրած ավանդը։ Ես շատ ուրախ եմ հայ բանաստեղծության նկատմամբ, հետևել եմ գրեթե ամբողջ ընթացքին, ինչ որ կա մի քանի սերունդի հետ կապած։ Եվ երբ որ ես գիրքը Կարենի ձեռքս ընկավ, ես ապշեցի, ես այնպիսի մի տոն էի ապրում, որ միջև մայնց հետ է, այդ պոեզիան ես տեսա, որ մարդ կա, մեջտեղ մարդ կա, նոր իրադրություն է, հայերեն լեզուն ունի իր նոր զանգահարը, ասածը չափազանցություն չէ, եւ կա աշխարհին նայող այդ հայացքը, թե բանաստեղծի, որ ազատ է, գիտի իր խաղի այդ ամբողջ հմայքը, բարային, մարդկային ասելիքի, ինչ
մենք առասարակ մեր բանաստության մեջ շատ մեծ տեղ է գրավել ախ ու վախը։ Ինքան ներկա է եղել, սերունդ է սերունդ ախ ու վախ։ Եվ որ Կարենի պոեզիան ես կարդում, այնպես մի ուրիշ սկիզբ է հայոց լեզվի, այնպես մի ուրիշ մարդկային ուրախություն է բանաստեղծության մեջ։ Մաժորային նոտաները։ Մաժորային չէ, ուղղակի ապրվող մի բարերի համակարգ է։ Գիտեք, ես հավատում եմ, որ առասարակ բանաստեղծական աշխարը դա իվերուստ գոյություն ունեցող մի բան է, որ ընտրում է իր գոյությունը ապահովող մարմին։ Եվ ինքը ուղղվում է այդ մարմնին, եւ այդ մարմինը պարտավորվում է ենթարկվել իրեն ու դառնում է այդ ուժի, այդ բանաստեղծական աշխարհի կամ այդ համակարգի, բարային համակարգի, հայերեն համակարգը այդ բարային բանաստեղծական ընտրել է Կարենին։ Ես հավատում եմ, որ ինքը աստվածատուր գոյություն է, ու այդպես եմ ընկալում իր բանաստեղծությունը, ու շատ եմ սիրում իր ամեն մի, ու աշխատող է նաև, այնքան խոր աշխատող։ Գիտեք, գիտությունից է գալիս, պոլիտեխնիկական բանասիրությունից չի գալիս։ Եվ առասարակ լայն մտահորիզոնը, այն Սևակը ասում էր զվարթ գիտություն։ Առասարակ զվարթ գիտության այ ներկայացիչն է Կարենի պոեզիան։ Մարկ Վլադիմիրիչ, որքան էլ օվկիանոս, մեծություն, դասական, մաեստրո, բայց կենցաղային հարցերում բոլորը մարդ են եւ ունեն իրենց խնդիրները, փոքրիկ հատկությունները, սովորությունները, ինչպես հարևանը հարևանին գաղտնի Կովկասեք մեզ մայստրոյի։ Ինչպես հարևանը հարևանին, ես կպատմեմ մեր այս թեմայի շրջանակներով։ Սրանից երևի 13-14 տարի առաջ գնում եմ Տիգրանի մոտ թեյ խմելու, նստում ենք, ուրեմն թեյ խմում ենք եւ ինքը անընդհատ ասում է, գիտեք, այսպես անընդհատ դոփում են ծիերը։ Դու լսի, ասում եմ, Մարկոս, դու մենակ լսի, դիս ինչ հնչեղություն կա, դոփում են ձիերը, դու լսում ես, չես հիշում, չէ, իհարկե չես հիշում, ու այդ բանաստեղծությունը ես հետո լսեցի երգչախմբի կատարմամբ, Տիգրանի երաժշտությունը ես լսեցի, ու իսկապես, այ ես զգացի այն ալիքները, գիտեք, որոնք գալիս են, դոփում են, ալիքներով գալիս էին այդ ձիերը, ձիավորներն էին գալիս, շատ հետաքրքիր պահեր, որտեվ դե ինչ դե այ հարևանաբար թե ինք խմում, զրուցում էինք, չգիտեմ, դեսից դենից։ Եվ ստեղծվեց մի հանճարեղ երաժշտական գործ։ Այդ ամեն ինչը Տիգրանի գլխի մեջ անընդհատ էփվում էր։ Անընդհատ էփվում էր ու Տիգրան ինչի մասին էլ չխոսեին, ինքը էլի հետ էր գալիս, դոփում են, դու լսում ես ռիթմը, լսում ես, դոփում են, այ այդ անընդհատ այդ երեկոյի ընթացքում կար։ Շատ հետաքրքիր պատմություն է, Տիկին Գոհար, արդեն ամփոփելով Չարենցյան ու Մանսուրյանական իրականության մեջ, ձեզ համար ամենից հիշված դրվագները որոնք էին, որոնք տարիների ընթացքին ավելի գնահատում եք, վերագնահատում եք։ Նախ ես չգիտես ինչու սկսեցի ընդհանրություններ գտնել Չարենցի եւ Մանսուրյանի միջեւ, նրանց նախ անսահման բարությունը։ Երևի շատերը չգիտեն, որ Չարենց իսկապես անսահման բարի էր, ինչպես պարոն Մասուրյանը։ Եվ իհարկե ամենակարևորը այդ լավատեսությունը, որ երկուսն էլ ունեն։ Չարենցը իր ամենաողբերգական, ամենադժվար րոպեներին էլ միշտ մնացել է լավատես։ Եվ ես այսօր ուզում եմ դանդիական առասպելի վերջում, նա Չարենց այդպես էլ ասում է, եթե պետք է քայլել ու քայլել համար, ապրելու հսկա տենչը բեռ արած, քայլել անիմաստ մի կյանքի համար, մարել ու վառել աստղերը մարած, որ տիեզերքի զառանցանքը մար չընցդնդի երբեք ու մնա երաս։ Եվ վերջերս Պապիկիս տուն թանգարանը հրատարակեց նրա դանթիական առասպել պոեմը «Քարալեզու», թարգմանված է անգլերեն, ֆրանսերեն եւ ռուսերեն լեզուներով, եւ մեր թանգարանի կողմից ուզում եմ ձեզ նվիրել այս դանթիական առասպելը։ Գիտեք, նա ընդամեն 18 տարեկան էր, երբ որ եղավ մեծ եղերնը, և նա որպես կամավոր, նույնիսկ առանց ընտանիքին ասելու, զինվորագրվեց այդ կամավորական ջոկատներին, և նրանց հետ միասին հասավ մինչև Վան, որը հետո նա անվանեց մեռած քաղաք։
Եվ ճանապարհին իհարկե անցնելով այդ գեհենի եղերնի միջով իր հենց նոթատետրում գրած գրառումների հիման վրա գրեց այս հրաշալի դանթիական ռասպել պոեմը ականատեսի աչքերով։ Շնորհակալություն Տիկին Գոհար եւ Նվերի եւ այդ հիշեցման համար։ Մայեստրո, բոլորը մեր հյուրերից եւ ձեր մտերիմներից նշում են ձեր կյանքի նկատմամբ բացառիկ սիրո ու անսահման բարության մասին։ Հետաքրքիր է այդ դեպքում ինչպես ստեղծվեց Ռեքվիեմի գաղափարը, ինչպիսի ուղի այն անցավ եւ եթե ամփոփենք, ստեղծագործությունն արժանացավ երաժշտության ոլորտում Հայաստանի Հանրապետության 2013 թվականի պետական մրցանակի, թե ես գիտեմ, որ ձեզ համար մրցանակները Չէ, կարեւոր են։ Այո։ 10 տարի առաջ մի տարբերակ արել էի 90-ականներին, արդեն սկսել էի բավական խորացա, գծեցի դեն, ժամանակ անցավ, պիտի մորանաս, չէ, միչև չես մորանում, միչև չես համոզվում, որ դա չէ, ժամանակ է պետք, առասարակ ջնջելուց հետո նորա սկսվում դժվարությունը, երբ որ պիտի բաժանվես, մարմնից մասից ոնց որ բաժանվես, է, ախր հավատացել ես, գրել ես, չէ, այտենց 3 անգամ եղավ, և 3 անգամ բաժանվեցի ես, իմ սկսած Ռեքվիեմից, բոլոր տարբերակները կան, 3-ն էլ տանս են, և սա եղավ, նախ որ ինձ կանգնեցին փաստի առջև գերմանացիները, գերմանացի իմ գործընկերները, դա նվագախումբ է եւ երգչախումբ, առաջարկեցին գրել Ռեքվիեմ, ապշելու բան, ես այնքան ուրախ էի, եւ իհարկե հոնորար է վճարվում, առանց փողի ոչ մեկ ոչ մի բան չի անում, բայց ես մտածեցի, եթե ոչինչ չի վճարի, ես հենց միայն նրա համար, որ ուզում են, ես ամջևս կգրեի, որտեղ պատրաստ էի դրան ես։ Այնտեղ գիտեք, մինչև չես հասնում կենթանի երակին պարադոքսների, երակին դու ճշմարտության հետ ամբողջ խորքով չես ապրում, կարող ես հայտնվել նվնվոցի մեջ, կարող ես հայտնվել այդ ախուվախի մեջ, Ռեքվիեմը դա այնքան հեշտությամբ կտանի քեզնից, դու պետք է ունենաս հուրին գնաց բանջարի, բանջար չեղավ, խոտ եղավ, խոտի տակին ծիտ եղավ, ծիտը թռավ գերանին, կանաչ խոտը բերանին, այմարդ հուրին էր, ես ինչ կապ ունի ծիտը, երեք տող հետո, պարադոքս, եւ այդ էլ նկարեց, գիտես, մոնտաժած կադրեր են, եւ սա այնքան, ուրեմն, պարադոքսների այնքան ժողովրդական իմաստուն խաղեր կան, այդ մեջը այդ լույսը, այդ իսկապես խաղը, մինչև դրան չես հասնում, դու արմատների հետ քո կապերը բան են, պակասավոր են, պետք է աշխուր, այդ ինտոնացիաները կտայ Ռեքվիեմի մեջ։ Մայստրո, պարադոքսալ է, որ դուք մահերգի մեջ գտաք կյանքի հետաքրքիր խաղիկները։ Ընդ որում պարադոքսալ երանգ ունեցող, ոչ թե ուրախության, այլ տարօրինակ։ Եվ սա կոչվում է այն, ինչը մենք ասում ենք դասական, հրաշք, հանճար մեր այսօրվա ժամանակակից Մայստրո Մանսուրյան։ Մայստրո, բրավո, շնորհակալ են գալու համար բոլորիդ։ Մեր ժամանակը վաղուց ավարտվել է, բայց դուք այնքան հզոր եք ու մեծ, որ վեր եք ժամանակից, ես վստահ եմ, որ կլինեն շարունակական տարբեր եթերներ, և կավարտեմ միայն այս խոսքերով. Կոմիտասի նետած ձեռնոցը ոչ մեկս չկարողացանք գետնից վերցնել, դա ինձ հանգիստ չի տալիս, ես կուզենայի, որ ապագայում էլ անհանգիստ մարդիկ լինեն։ Այս խոսքերը մայստրոին կողմից ասվել են դեռևս 1989 թվականին, սակայն գուցե չէր էլ կասկածում մայստրո Տիգրան Մասուրյանը, որ կանցնի ժամանակ և մեր սերունդը վստահաբար կփաստի, որ Կոմիտասի նետած ձեռնոցը նա վաղուց վերցրել է գետնից։ Առողջ եղեք միշտ մայստրո, միշտ եղեք ապրեցնող և միշտ եղեք մեր բոլորիս կողքին։ Կհանդիպենք մարդկային գործոններ եթերում, առողջ մնացեք։